mă cum asta e, să vezi la proces, da? Pentru că nu mă duce. Asta am găzuat bușna, e zice acum, în care te neștea. Թերստանալը, մինչ արհեստանոցը կոչվում է Բարքից մինչև Կարպետ արհեստանոց, հիմնադրվել է 2014 թվականին կանանց զարգացման ռեսուրսկենտրոն հիմնադրամի աջակցությամբ։ Դրամը ունի արհեստանոցներ, ինչպես նաև մեր գործընկերները ունեն արհեստանոցներ, որտեղ պատրաստում են ձեռագործ ապրանքներ եւ ամբողջ թելը ներմուծում արտերկրից։ Եվ այստեղ ծագեց գաղափար, ինչու՞ չէ օգտագործել տեղական հումքը եւ ստանալ տեղական արտադրության թելեր։ Նախագիծը սկսեցինք Շինուհայրում, որովհետև Շինուհայրը տարածաշրջանի ամենամեծ գյուղն է եւ դեպի Տաթև տանող ճանապարհի վրա է գտնվում եւ բոլոր զբոսաշրջիկների հիմնական հյուրերը շրջանցում են գյուղը։ Ինքը արհեստանոցը ոչ միայն աշխատանքային վայր է, այլ եւ զբոսաշրջիկների համար այցելության վայր, որտեղ կարող են ծանոթանալ հին ավանդական մեթոդներին բրդի մշակման, նորագույն տեխնոլոգիաներին, ինչպես նաեւ մասնակից լինել բրդի բրդյաթելերի մանման պրոցեսին, գորգերի գործման գործընթացին։ Արհեստանոցում աշխատում էին տարածաշրջանի համայնքի 23 կանայք, հիմնական սոցիալապես անապահով ընտանիքի կանայք են։ Արհեստանոցում ինքերտոտ բուրդը լվացվում է, մշակվում է, թելեր են մանվում, թելերից գործվածներ են պատրաստում, ինչպես նաև ձեռագործ հուշանվերներ են պատրաստում, ունենք նաև վաճարքի կետ, որտեղից կարելի է ձեռքբերել արհեստանոցի կողմից պատրաստված ապրանքներ։ Հիմնադրամը ունի հիմնադրամի սոցիալական ձեռնարկությունում, որը որ երկու մասից է բաղկացած, թելերի մշակում եւ հելյունագործ ապրանքների արտադրություն, 2016 թվականին ունեցեք 11 միլիոն շրջանառություն։ Նախաձեռնություն ինքը ենթադրում է շղթայի զարգացում, այսինքն ենթադրում է նաև ֆերմերների հետ աշխատանք, ամբողջ բուրդը ներմուծվում է տարածաշրջանի ֆերմերներից, ներգրավված են տարածաշրջանի 7-ից 8 գյուղեր, ինքը ենթադրում է նաև ֆերմերների հետ հետագայում աշխատանք, որպեսզի խնամք տանեն ոչխարների համար, որտեղ տարիներ շարունակ ինքը ոչխարը դիտվել է որպես մսատու կենդանի եւ ամբողջ բուրդը որպես թափոն դեն են նետվել եւ հիմա արդեն պետք է հետևենք, որպեսզի կարողանան խնամք տանել եւ ավելի որակյալ բուրդ հանձնել, բուրդ ընդունենք, որպեսզի ավելի որակյալ թել ստանանք։